Տես բաներ չէ։ Հանցագործությունները, երբ որ մենք անցել ենք բոլոր հարկային ստուգումները, ամեն տարվա մեջ եռամսյակը մեկ ներկայացրել ենք հարկային ստուգումներ եւ ամեն ինչ հարկայինորեն եւ իրավաբանորեն նորմալ է։ Ինչ է նշանակում երկուշաբթի օրը գալ աշխատանքի եւ տեսնել դարպասները փակ։ Խնդրում եւ պահանջում ենք նախ մեր սեփականատիրոջ հանդեպ անարդարությանը վերջ տան, որովհետեւ այս բոլոր աշխատողները տարիներ շարունակ այդ հացամանից հաց են կերել։ Ի տարբերություն մեր վարչապետի, մեր սեփականատերը մեզ մի օր առանց հաց չի թողել։ Իսկ նա 14 օր էս մարդկանց, որոնք զինվոր ունեն, որոնք թոշակառու ունեն, որոնք հիվանդ են, որոնք, չգիտեմ, օրվա հացի վաստակով առաջնորդող ապրող մարդիկ են, այսօր անգործ սպասում են, թե մեր պարոն վարչապետը երբ պիտի իր քմահաճույքը վերջացնի եւ վերջապես ասի, որ գիտեք ինչ կա, ես սխալվել եմ, էլի դուք մեղավոր եք։ Էն էշի ու առյուծի պատմությունն է։ Էշը խոսում, խոսում, խոսում է, առյուծը քմծիծաղ է տալիս, ասում է, էշը էշ եկել է, էշ էլ գնալու է։ Մի օր ժամանակ մեր պարոն մեծարգո, չգիտեմ ինչին, դրան չի էլ կարելի ուրիշ բան ասել։ Կբացենք այդ լենտերը, կգնանք աշխատանքի այս 100 աշխատողով, 100 եւ ավել աշխատողով եւ կբերենք մեր ընտանիքի անդամներին, մեր թոշակառուներին, մեր հիվանդներին, կնստեցնենք ստեղ, թող մեր պարոն վարչապետը գա մեր հարցերը լուծի։ Մի օր եկել է մեր մատից փուշ հանել է, ժողովուրդ ջան, հո մենակ ասելով չի։ Այսքան մարդու սեզոն ա եղել, վատ սեզոն, հարկային ստուգումները հետևաբար ինչի ենք անցել, երբ որ մենք այսօր պիտի այս հարցի առաջ կանգնենք։ Ինչ է նշանակում հազարավոր մարդկանց նստացնել տունը, ժողովուրդ ջան։ Երբ ենք մենք դա հասկանալու։ Ինչ ենք պատասխանելու այն աշխատողներին, որոնք օրավարձով աշխատող մարդիկ են։ Ինչ է մտածում մեր կառավարությունը։ Տեսեք, Փաշինյանը իր ճեպազրույցներից մեկի ժամանակ ակնարկել է, որ այս ակցիաները ինքնաբուխ չեն եւ կազմակերպվում են կոնկրետ անձանց կողմից, ասաց, եթե Ինքնաբուխ են, ես մենակս եկել եմ, Ղափան էին իմ երեխուն տանում, իմ երեխան ծառայող է։ Ես թողել եմ ճամփի կեսից, ես եկել եմ։ Ոնց ինքնաբուխ չի։ Ես օրեկան աշխատավարձով օրով ապրող մարդ եմ, ոնց ինքնաբուխ չի։ Իմ երեխեքին ով պիտի պահի։ Տնից 3-4 հոգի այս պահի դրությամբ գտնվում են անգործ, ժողովուրդ ջան։ Ինչ պիտի անեն այս մարդիկ, ով այս մարդկանց հային չէ ասելու կամ չէին հայ հաց։ Թող խոսան, այս կանայք էլ խոսան։ Ով է իրանց ինչ որ աշխատանք այս մարդն է մեր համար ստեղծել։ Աշխատանքներ ստեղծելու տեղերը փակում են աշխատատեղերը։ Էշի ականջին քնած են, մեկ էլ որոշում են, որ պիտի փակեն 100 հոգանոց հիմնարկ, ժողովուրդ ջան։ Բայց հարկային ստուգողները ուր էին, քնած էին։ Այսքան ժամանակ չկային, մեկ էլ որոշեց, արթնացավ քնից, եկան մեզ է հաթաթա են տալի, թող տան։ Այդ տունն ենք բանտարկված նստել, թե կեթանք այդ ԱԱԾ-ներում կնստենք, ինչ ա եղել, որ մեկը իր համար մեկ ա։ Դուք այստեղ եք այդ գործողությունների ժամանակ։ Չէ, մենք այդ օրը այստեղ չենք եղել, նախորդ ստուգումների ժամանակ ենք եղել, շատ շատ վատ ձևով են նախ մոտեցել, նախ բոլորին ստրեսի են ենթարկել, նախ ստրեսի են ենթարկել այն մարդկանց, ովքեր որ, չգիտեմ, տուրիզմը մեր մոտ զարգացնում են։ Մենք ունեցել ենք դրսից հյուրեր ու շատ ցավոք մենք այդ հյուրերին այսօր չենք կարողանում ոչ մի պատասխան տալ, որովհետև պատասխան չունենք։ Մեզ անլուրջ են վերաբերվում մեր երկրին։ Ասենք օտար երկրա տուրիստներին չեն թողել պարզապես էլի նկարեն, ինչ-որ ֆոտո անեն այն ժամանակ, որ իրանք ուզեցել են նախաճաշ անեն գոնե, որտեվ այդ մարդիկ վճարել են, մեկ էլ հոп փակում են, գնացեք։ Խոզարկության օրը, այո։ Ինչ ա նշանակում մարդուն դուռը թակես, ասես, գիտես ինչ կա, սիրելիս, դու սարի, որտեվ մեծարգո պարոն չգիտեմ ինչը որոշել ա, որ մեր հիմնարկը պետքա փակի։ Լուծարման համար նախապես են զգուշացնում մարդկանց։ Ով այս պարապուրդի համար այսքան աշխատողի վարձատրելու, ժողովուրդ ջան։ Ով ա մեր հային, մեր հարցի պատասխան ով ա տալու։ Հասկանալի է, շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ։ Այո, իհարկե։ Ես ինքս աշխատող եմ, աշխատել եմ 14 թվին։